Վածունհինգ թվի դեպքերը մեր իրականությունում պատկերացնելու համար պետք է շատ լավ վերհիշել այդ ժամանակները, մենք ինչպիսի իրավակարգում էինք ապրում և ինչ կարելի էր անել, ինչ չէր կարելի, այնպես բան չկար, որ ժողովուրդը իր կամքով ցույց աներ կամ որևիցե անգամ մի քանի հոգի, երբ իրար կողքի կանգնում էին, անմիջապես դառնում էին միլիցիայի ուշադրության նյութը։ Պայմանավորվեցինք, որ ժամ էին նին, համալսարանից թափորը շարժվելու է, գալու է բժշկականի մոտ, պոլիտեխնիկ ինստիտուտ, գյուղ ինստիտուտ, կոնսերվատորիա, հետո իջնելու էր մեր ինստիտուտի մոտ, ժամը մոտավորապես 10-ին մենք պատրաստ էինք արդեն ինստիտուտից դուրս գալու։ Թափորի սկզբից գալիս էր Լևոն Ներսիսյանը, մեր հայտնի Ռաչան Ներսյանի տղան, նա թափորի սկզբից մի խումբ ակտիվիստների հետ համալսարանի, դա հիմնականում պատմության և բանասիրական ֆակուլտետի ուսանողներն էին, և արդեն ամբողջ մի տասնյակ հազարներով մարդ կար արդեն, որտեղ ժողովուրդը էր միացել, գնացին բան, այդ Կոմիտասի այգի, այնտեղ ծաղիկներ դրեցին, հետո վերադարձան հրապարակում, մեծ միտինգ եղավ, այնտեղ ելույթ ունեցան հրապարակում ուրեմն բանը Վիկտոր Ամբարձումյանը, Վեա Փարը և Սիլվա Կապուտիկյանը, բայց նաև ողբալ ես օրինակ դեմ եմ, ես բազմաթիվ անգամներ մասնակցել եմ Եղեռնի ուրեմն օրերին նվիրված ցուցահանդեսների, սկսած 68-ին թվերից, և միշտ աշխատել եմ վերելքի մարդել ուղակի։ Ես կարծում եմ, որ վերածնունդի գաղափարը մեզ բանա, հիմա ասենք մի բան, ասենք եկել են հայտնի երաժիշտներ իրենց տուրքը տալու, ուրեմն պետք է ժողովրդի հետ առնչվեմ, պետք է լսի, չէ ժողովուրդը, հիմա դա համարենք շոու, թե համարենք հիշատակի ակցիա, ես դա օրինակ ուզում եմ համարեմ հիշատակի ակցիա, որտեղ առավել ևս այդ մատուցվող երկերի մի մասը նվիրված ալնելու մարդուն, մեր հնարավորը նաև Եղեռնին կոնկրետ և նաև մարդկանց խնդիրներին, ես դա չեմ ապրում, ուրիշ հարցա, որ կերուխումի չվերացվի դա։